Առաջին թոշակները պատմության մեջ տվել է Հուլիոս Կեսարը իր զինվորներին։ Ի դեպ, հին Հռոմում եղել է նաև նպաստների համակարգ, աղքատներին ցուցակներով օրական 1 հաց էին տալիս, և հիշվում է, որ բավական ունևոր մարդիկ են եղել, որոնք խաբեության մտել են այդ ցուցակների մեջ։ Արաբական խալիֆաթում նույնպես եղել է թոշակներ։ 15-րդ դարում Ֆրանսիայում Լյուդովիկոս 11-րդը իր որոշ պալատականների տալիս էր թոշակ, հաշվի չառնելով նույնիսկ տարիքը։ Առաջին կենսաթոշակային ֆոնդը բացել են գերմանացիները 1880-ական թվականներին։ Արդեն 20-րդ դարի սկզբից որոշ երկրներ սկսեցին իրենց աշխատավորներին թոշակներ տալ։ Բայց օրինակ այնպիսի զարգացած երկրներ, ինչպիսին օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, թոշակներ սկսեցին բաժանել 1935 թվականից, Ճապոնիայում 1954 թվականից, Աֆրիկյան որոշ երկրներում Նիգերիա, Գանա, Զամբիա թոշակների համակարգ ընդհանրապես գոյություն չունի։ Իսկ այնպիսի երկրներ, ինչպիսին Չինաստանն է, Պակիստանը կամ Հնդկաստանը թոշակներ ստանում են, բայց շատ սահմանափակ թվով մարդիկ։